Բարի օր, հանրային ռադիոյի եթերում առանց տողատակի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարյանն եմ, խոսելու ենք խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է ուզեն հասարակությանը։ Այսօր իմ հյուրն է հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Գայանե Աբրահամյանը, բարի ձեզ Տիկին Աբրահամյան։ Տիկին Աբրահամյան, վերջին օրերին հայաստանյան ներքաղաքական զարգացումների, իրադարձությունների շնորհիվ, պատճառով, ուշադրությունից դուրս մնաց հանրային նկատի ունեմ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Կայա Կալլասի այցը Հայաստան ներքաղաքական զարգացումներին իհարկե կանդրադառնանք, բայց մինչև այդ մի հատ փորձենք հասկանալ Տիկին Կալլասը ինչի համար էր եկել ընդհանրապես Հայաստան։ Հիմա տեսեք, Instagram-յան էջում ԵՄ բարձր ներկայացուցիչը գերառում արեց, որից մի հատված, եթե թույլ կտաք, բառասիկ մեջ բերեմ, Եվրամիությունը վերահաստատեց իր ուժեղ աջակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը հիմնված ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության սկզբունքների վրա։ Այս սկզբունքները այլընտրանք չունեն։ Տեսեք, սովորաբար այս սկզբունքները այլընտրանքներ ունենում են, բայց դրանք ունենում են պատերազմի միջոցով, մենք արդեն ժամանակակից աշխարհում ենք ապրում ու այդ կարգի երևույթների վրա թերևս զարմանալու արդեն հատկություններ են կորցրել։ Հիմա ինչի մասին է Տիկին Կալլասի այս պնդումը, այսինքն մենք գիտենք այդ սկզբունքների մասին եւ տեր ենք այդ սկզբունքներին, այսինքն կարելի է սա մեկնաբանել որպես անվտանգության երաշխիք տալու փորձ, թե մոտարապես այսպես մենք գիտենք, որ այդ սկզբունքները կա, բայց դուք այդտեղ պինդեղ եք։ Իրականում Կայա Կալլասի այցը եւ հայտարարությունները եւ իր նաեւ սոցիալական էջում գրված եւ էջերում նաեւ գրված բարբերաբար, որովհետեւ թարմացվում են եւ ասուլիսի ժամանակ հնչեցված շատ կարեւոր են ու շատ կարեւոր ուղերձներ են ոչ միայն հղված ոչ միայն մեր պետությանը, մեր հասարակությանը, իշխանությանը, այլ նաեւ Ադրբեջանի։ Եվ այդ դրույթը, որը դրույթներից մեկն էր միայն, հստակ ուղղված էր Ադրբեջանին, որ մենք այստեղ ենք, հատկապես նաև Կայա Կալլասը այց ունեցավ Եվրամիության դիտորդական առաքելության հենց կենտրոնակայան, եթե այդպես կարելի ասել, Եղեգնաձոր, նաև հենակետ տեսավ այն հիմնական գործողությունները, որոնք իրականացվում, այսինքն սրանք շատ կարևոր ուղերձներ են, որ այո, պաշտպանական տեսանկյունից մենք այստեղ ունենք դերակատարում եւ տեր ենք այդ դերակատարմանը, որքանով ուժեղ եւ այլ, սրանք իհարկե մեկնաբանության հարց են, քանի որ մեր հասարակությունը այնուամենայնիվ պատերազմների ընթացքում տեսել է հայտարարություններ եւ հայտարարություններից անդին ոչինչ չի տեսել, այս առումով այո, թերահավատներ բնականաբար կան, բայց Եվրամիությունը ինքը չափազանց բյուրոկրատական, այսպես ասած, մեքենա է, հա, եւ ցանկացած գործողություն երբ արվում է, դա արվում է շատ երկար որոշումների արդյունքում 27 պետության կոնսենսուսային որոշում պետք է լինի եւ այլն, այսինքն այնինչ օրինակ 2020 թվականին, 2022 թվականի սեպտեմբերյան հարձակման, 2023 թվականին Արցախի մասով իրականում իրենց դիրքորոշումը շատ տարբեր է Հայաստանի սուվերեն տարածքի պաշտպանության տեսանկյունից, հստակ տարբեր է եւ այդ մասով երբևէ որևէ երաշխիք մեծ հաշվով չէին էլ տվել, միակ երաշխիքը, որ մարդիկ եւ մարդու իրավունքները պաշտպանված պետք է լինի եւ այդտեղ էլ ուղղակի գործիքներ նաեւ չունեին, որովհետեւ հատկապես Արցախում խաղաղ ուժերն էին ռուսական, բայց այս առումով Հայաստանի տարածքային պաշտպանության տեսանկյունից, տարածքային ամբողջականության պաշտպանության տեսանկյունից շատ երկար մեխանիզմը մշակվեց եւ ես նորից երևի բարբերաբար եմ այս մասին ասում եւ պատմել, որ 2021 թվականին, երբ մայիսի 12-ի հարձակումը եղավ Հայաստանի տարածքային ամբողջականության վրա եւ երբ այն ժամանակ Տոյվո Կլարն էր Հայաստան այցելել եւ այդպես ընթրիքի ժամանակ քննարկում էինք իսկ որ տարբերակներն են հնարավոր որպես լուծման տարբերակներ
Եվ ես առաջարկեցի, որ վրացական IUMM-ը, այսինքն այդ դիտորդական առաքելությունը, որ Վրաստանում գործում էր 2008 թվականից, լավագույն տարբերակն է, շատ հետաքրքիր արձագանք էր, այսինքն որ ինչի մասն եք խոսում, դա ուղղակի անհնար է, այսինքն անգամ մի երազեք, բայց պարզ դարձավ, որ 2 տարի հետո կամ ավելի կարճ ժամանակ, 1 տարի հետո դա հնարավոր եղավ։ Այսինքն այո, այդ մեքենան դժվար է շարժել, բայց երբ դու նախաձեռնող ես, իսկ այս դեպքում նաև մեր նախաձեռնողականությունն էր, մեր նկատությունը մի եւ այլն, ես գաղափարը տվեցի թեման որպես այդպեսին նաև քաղաքասարակության տարբեր ներկայացուցիչներ եւ փորձագիտական շրջանակում էս հարցը քննարկվեց, բայց պետությունը նախաձեռնողականություն նաև ցուցաբերեց այս գաղափարը կյանքի կոչելու, այդ մեքենան հնարավոր է լինում շարժել։ Հիմա իրենք մեխանիզմ արդեն դրել են։ Եվ երբ ասում է այս սկզբունքները այլընտրանք չունեն, այդ սկզբունքների այլընտրանքը, այլընտրանքի բացակայությունը իրենք ամեն օր ամրապնդում են սահմանը եւ սահմանային այդ հիմնական իրենց դիտորդությունը սահմանային կետերում իրականացնելով, որպեսզի ցույց տան, որ չենք հանդուրժելու որևէ խախտում։ Ուժեղ աջակցությունը ո՞րն է։ Դե դիվանագիտական բառերից եթե անդին դիտարկենք, որ քաղաքական առումով մենք չենք ընդունելու Ադրբեջանի հերթական սանձարձակությունը։ Այնինչ Մարսել է, արդեն Մարսել է, այնինչ վերաբերում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, չենք հանդուրժելու։ Իմիջիայլոց, երբ օրինակ նույն Իրանի դեմ այս գործողությունները այսինքն Իրան-Իսրայել պատերազմը բռնկվեց եւ այլն եւ կային բավական օբյեկտիվ մտավախություններ, որ կարող է առիթից օգտվել Ադրբեջանը չօգտվեց առիթից ոչ թե այդպես մտածելով, որ գուցե չմարսի կամ որ գուցե չկարողանա զուտ ռազմական տեսանկյունից, այլ հենց քաղաքական գինը չափազանց թանկ էր, որովհետև հասկանում էր այս իրավիճակում, որ հատկապես Եվրոպական միության, բայց նաև ԱՄՆ-ի խիստ վերահսկողությունը դժվար Մարսելի կարող է դառնալ քաղաքական տեսանկյունից։ Հիմա տասիկ փորձագիտական դաշտում պայմանական եմ ասում փորձագիտական, որտեղ հիմա քաղաքական գործիչներն են որպես փորձագետներ կանում ու հակառակ փորձագետներն են վերածվում աստիճանաբար քաղաքական գործիչների, այսպիսի մի խոսույթ կա, հա։ Փորձում են տրամաբանորեն կապել Եվրամիության գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես նույն տիկնոջ հայտարարությունը, այցը եւ այն իրադարձությունները, որ հիմա տեղի են ունենում Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, հա, որտեղ տեսեք, արդեն այս տարի երկրորդ անգամ Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ այդ մուկնուկատու խաղն է սկսվել, ընդ որում առաջին եթե ուներ օբյեկտիվ պատճառներ, հա, մարդկայնորեն եմ ասում, քաղաքացիական ինքնաթիռեր խոցվել ադրբեջանական Ռուսաստանի երկնքում եւ դրանից հետո այսպես բավական կոշտ արձագանքներ եղան Բաքվից, հասկանալի է, որ Ալիևը պիտի ուժեղ տղա խաղա եւ այլն ձեռք խփի սեղանին։ Այն ինչ որ հիմա է տեղի ունենում, ինքը նույնիսկ առիթ չի կարող լինել, որովհետև կազմակերպված զինված բանդա են վնասազերծել Ռուսաստանի տարածքում ադրբեջանական։ Այո։ Հա, արդյունքում ոչ այնա 2 հոգի են մահացել կամ զոհվել, ոչ այնա 4-ն են եղել, էական չի, եւ Բաքուն ըստ էության գնում է արձակատման արդեն ուղիղ Սպուտնիկ Ադրբեջանի, որը բնականաբար ռուսական ծառայություն է, ղեկավարներ են կալանավորվում։ Այո, ընդ որում ասելով, որ FSB-ի գործակալներ են։ Այնտեղ մի շարք միջոցառումներ են չեղարկվում, այնտեղ արդեն փոխադարձ կանչեր կան դեսպաններին, արտաքին գործերի նախարարություններ, եւ ինչի համար ես այսքան երկար այդ ամեն ինչը նկարագրեցի, որ այ տեսեք Եմեն այստեղ ոտը պնդացնում է, նկատի ունեն Հայաստանում, Ադրբեջանը այնտեղ արդեն կռվում է, ուղիղ ճակատ արդեն կռիվ է սկսում Ռուսաստանի հետ, եւ սա միևնույն սցենարի երկու արարներն են, որի արդյունքն ու նպատակը պետք է լինի Ռուսաստանի վտարումը տարածաշրջանից։
Տեսեք, ես այս երկու գործողությունները միմյանց հետ չէի կապի, ինչու, որովհետև դուք չեք, կապողներ կան, այո, որովհետև նախ Ադրբեջանը շատ կուզեր ցույց տալ եւ հնարավոր բոլոր այդպես նաեւ մեդիաները, երբ իրենց դիտարկում ենք, ցույց են տալիս, որ տեսեք, մենք եւս փորձում ենք Ռուսաստանի դեմ ինչ որ գործողություններ անել, սա փորձելով այդպես բավական թանկ գնով վաճառել արևմուտքին։ Մինչդեռ այստեղ բոլորովին ուրիշ հարցեր կան եւ այլն, եւ այս մասին բավական այդպես արդեն շատ անկեղծորեն եւ շատ այդպես վերլուծելով, ռեֆլեքսիա անելով անցածը, որոշակի նաեւ ափսոսանքով խոսում են ռուս վերլուծաբանները։ Հա, որ մենք ապառիկով Արցախը տվեցինք։ Այո, մենք այդպես ավանսով, այո, ապառիկով տվեցինք Արցախը իրենց, վաճառեցինք, ընդ որում ուղիղ մեջ բերեմ, վաճառեցինք մեր գեոպոլիտիկ ռազմավարական կարևոր կռվանը կամ կոզերը, ինչպես իրենք են գրել, հաղթաթուղթը Լեռնային Ղարաբաղը։ Այսինքն սա սկսել են կարծես թե ռուսական միջավայրում սկսվել է այս ռեֆլեքսիան, երբ հասկանում են, որ Հայաստանը, ընդ որում իրենք դեռևս կարծում եմ շատ լավ չեն պատկերացնում Հայաստանի հանրության վերաբերմունքը, խորությամբ դեռ չեն պատկերացնում ամբողջ այդպես չասեմ լավ պայմանական ասեմ իրենց մոտ մոտարապես տպավորությունը այսպիսին Նիկոլ Փաշինյանը եթե հաջողվի հեռացնել իշխանությունից 3 օրվա ընթացքում հայերը որոնք ավանդաբար սիրում են Ռուսաստանին կվերադառնան մայր Ռուսաստանի ծոցը։ Մի բան որ բացարձակ ճշմարտությանը չի համապատասխանում, որովհետև երբ իրենք իհարկե կարող են ասել, որ հանրությանը մոլորեցնում են արևմտամետերը, սորոսականները, չգիտեմ մուտանտները եւ այլը, բայց այն ինչ իրականում էր հասարակությունը իր այդպես 6-րդ անգամ զգայարանով զգում է եւ շատ հաճախ շատ ճիշտ է վերլուծում իրականության մեջ բոլորովին այլ տեղում է եւ հարցումները նաեւ այդ մասին են խոսում, հա, այսինքն պատմականորեն մենք երբևէ չենք ունեցել իրավիճակ, երբ հանրության առնվազն 60%-ը, մոտ 58%-ը ասել է կամ ներկայացրել է Հայաստանի թշնամիներին ըստ հերթականության Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, սա չլսված եւ երբեմն մեր պատմության մեջ չեղած իրավիճակ է, բայց սա օբյեկտիվորեն ստեղծված պատկեր է, որովհետեւ այո նաեւ ակնկալիքներն էին շատ բարձր Ռուսաստանից, մի բան որ էլի սխալ էր ձևավորված եւ նաեւ էլի մեր 30 տարիների եւ դիվանագիտության եւ քաղաքականության սխալներ, բայց մյուս կողմից այդ մեծ ակնկալիքների բավական լուրջ ֆրուստրացիաներ, որ մի բան, որ իսկապես դաշնակցային եւ բոլոր հնարավոր երկկողմ բազմակողմ պայմանագրերով պարտավորված էին իրականացնել, ռուսական կողմը ուղղակի չիրականացրեց։ Եվ հնարավորինս մեղքը բարթելով նաեւ մեր վրա որպես պետություն, հասարակություն ու նաեւ իշխանության վրա շատ ուղիղ։ Բայց սրանք բոլորը ադրբեջանական process-ի հետ այդքան էլ առնչություն չունեն եւ ես մի փոքր նաեւ պիտի վերադառնամ 1 ամիս առաջ ՀՀԿ-ում տեղի ունեցած համաժողովին, որին մասնակցում եմ եւ այնտեղ հիմնական իմ խոսույթում պարբերաբար շեշտադրումներ էի անում ուղիղ զուգահեռներ տանելով Ալիև-Պուտին բոլոր նույնական խոսույթների, գործողությունների, ռազմավարական գործողությունների, այդ թվում նաեւ ամբողջ տարածաշրջանը դեստաբիլիզացնելու գործողությունների միջև եւ ես տեսնում էի թե ինչ հիստերիկ հայացքներ էին ունենում եւ իրենց այսպես ասած քաղաքասարակության ներկայացուցիչները եւ իրենց փոխդեսպանը եւ դեսպանը։ Ինքն տեսնում էինք, որ իրենք իսկապես հատկապես այդպես միջազգային հանրության աչքի առաջ փորձում են դիստանցավորվել Ռուսաստանից, որովհետեւ ունեն պարտքեր դեռևս տալու, որն է այդ պարտքը մենք բոլորս հասկանում ենք, որ դեռևս Սյունիքում ունեն գործողություններ անելու եւ այս առումով կարծում եմ Ադրբեջանի միակ գործողությունը, որ կարող է ինչ-որ տեղապահովագրել իրեն ռուսական ճնշումներից, դա խաղաղության ճանապարհով գնալն է, խաղաղության պայմանագիրը, որ արդեն համաձայնեցված է ստորագրելն է։
բայց չեն գնում այդ ուղղությամբ։ Այսինքն այստեղ հակասական ինչ-որ բան գիտեք, կարծում եմ իրավիճակի դեռևս սրման այդպես կուլմինացիան չի հասել, գուցե ինչ-որ գործողություններ կլինեն, որոնք կհանգեցնեն դրան գնը, որտեղ այնտեղ տնտեսական կարող են նաև որոշ ռեպրեսիաներ լինել, ինչը Ռուսաստանի համար ամենամեծ կռվանն է, այնպես որ սպասենք դեռևս զարգացումներին։ Լավ, այս դեպքում եթե խոսեցինք խաղաղության համաձայնագրի կնքման հնարավորության մասին, տեսեք, ես արդեն չեմ հիշի այս պահին ով էր այդ մտքի հեղինակը մեր պահպանում։ Ես չեմ ասում հնարավոր է, ասում եմ, որ Ալիևի ոնց որ բանը exit strategy-ն կարող է սա լինել, հա։ Հասկացա։ Երբ ես հարցրեցի, ասի հնարավոր է արդյոք, որ ասենք Եվրամիությունը նույն ինչ-որ ճնշման մեխանիզմներ սկսի բանեցնել Ադրբեջանի նկատմամբ, որպեսզի հարկադրի նրան մտնել, այսպես ասած, պայմանական եմ ասում, կառուցողական դաշտ, ինձ պատասխանեցին, որ դա անհեթեթություն կլինի, որովհետև մի բան է, երբ մարդը ստորագրել է ինչ-որ փաստաթուղթ եւ չի պահպանում այդ փաստաթղթում տեղ գտած սկզբունքները եւ այլ բան, երբ մարդը ընդհանրապես հետաձգում է, ասում վաղը կստորագրեմ, ասում նման դեպքերում ճնշումներ չեն բանեցնում որպես կանոն։ Հիմա ամենայնիվս գոնե նախադեպը չկա։ Ես կարող եմ ասել, որ դրա նախադեպը արդեն կա։ Նույն Իրանի Իսլամական Հանրապետության պատմությունը կարող ենք հիշել վերջին 1 ամսվա ընթացքում, ինչ տեղի ունեցավ։ Ստորագրի, հիմա չեմ ստորագրի, ուրեմն կխփենք։ Դու այն ինչ Իրանում տեղի ունեցավ եւ այն հիմնական այդպես բանը մարտավարությունը կամ մեխանիզմը, որ կիրառվեց Իրանի նկատմամբ ԱՄՆ Իսրայել գործողությամբ համատեղ չեմ կարծում իհարկե կիրառելի կլինի Ադրբեջանի համար, որտեղ Ադրբեջանը այնուամենայնիվ ոչ այն կշիռ ունի, ոչ այն վտանգավորությունը ունի տարածաշրջանում էլ տվյալ երկրների համար։ Հասկանալի է, ես այնքան միամիտ չեմ, որ ակնկալեմ, որ Բաքվում կկրկնվի 99 թվականի Բելգրադի պատմությունը, հա։ Ես այդքան հիմար չեմ, էլի կներեք, մի քիչ կարող է, հա։ Բայց այնուհանդերձ Եվրամիությունը ուժեղ աջակցություն առաջարկելով Հայաստանին եւ այլն, Հայաստանը ենթադրաբար պիտի ինչ-որ ակնկալի կոնկրետ գործողություններ, հա, ընդ որում հասկանալի որ Եվրամիությունը ինքը նույնպես պետք է ակնկալի կոնկրետ գործողություններ։ Եթե օրինակ մենք խոսում ենք այն մասին, որ մենք կարող ենք միջազգային ացիաներում մեր դատական հայցերը հետ կանչել, դրանից հետո Եվրամիությունը մեզ կարող է հարցնել, ասի եղբայր, բայց ես ինչին աջակցեմ այդ դեպքում, հա։ Տեսեք, Եվրամիությունը վերջին առնվազն 3-4 տարին, հա, 2000 հիմնականում կարող եմ ուղղակի շեշտել 2022 թվականից ի վեր։ Երբ հասկացան, որ Ադրբեջանին զսպելու մեխանիզմները եւ ինչու եմ սա ասում հատկապես 2022-ից, որովհետեւ արդեն սկսեց Ուկրաինայում պատերազմը եւ այլ, այսինքն Եվրամիության գործիքակազմը եւ քաղաքական ճնշման որոշակի մեխանիզմներ կիրառելու տեսանկյունից շատ ավելի սահմանափակ էր, որտեղ նաև Ադրբեջանից որոշակի կախվածության մեջ էին գազի ներկրման եւ այլն տեսանկյունից, այս առումով իրենց հիմնական մոտեցումը Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտի եւ խաղաղության հնարավոր process-ի նկատմամբ հետեւյալն էր՝ ուժեղացնել Հայաստանին, որպեսզի Հայաստանի հետ Ադրբեջանը խոսի, որովհետև նաև ներքին քննարկումներում շատ հաճախ ասում էին ինչ խոսենք, մենք իր հետ հավասար ուժեր չենք ընդհանրապես անգամ բանակցային process-ումներ գրավելու տեսանկյունից, հա, այսինքն այստեղ եւ ռազմական եւ տնտեսական աջակցության եւ սահմանների կայունության եւ այլնի տեսանկյունից հիմնականում մոտեցումը սա էր, որ մենք ձեզ աջակցում ենք, որ դուք կայունանաք, ավելի ուժեղ դառնաք որպես պետություն, ժողովրդավարական ինստիտուտների աջակցություն եւ այլ, որպես պետություն ավելի կայուն լինեք, որպեսզի հետագայում շատ ավելի ուժային բալանսի որոշակի բացարձակ պատահական չի, հա, որ Ֆրանսիան համաձայնեցնենք վաճառել, որ բոլորովին պատահական չի Հնդկաստանի հետ համագործակցության հնարավորությունը եւ այլ, այսինքն սրանք բոլորը
փոխկապակցված գործողություններ են, այսինքն Եվրամիության հիմնական մոտեցումը այն է, որ ինձնից մի պահանջեք, որ ես սանկցիա կիրառեմ Ալիևի վրա, բայց ինձնից պահանջեք օրինակ այսքան $1,000,000 որպեսի կամ եվրո, որպեսի դուք օրինակ կառուցեք ձեր ինֆրաստրուկտուրաները, ճանապարհները, կախվածությունը նվազեցնեք, տնտեսական կախվածությունը, եթե հիշում եք ԱՄՆ քաղաքականության մեկ այլ մեխանիզմ էր նաև պարենային անվտանգությունը եւ այլն, իսկ սրանք հասկանում են իրենք եւ էներգետիկ համագործակցությունը, որովհետեւ հասկանում են, որ մեկ օրում չի այդ կախվածությունը կոնկրետ մեկ աշխարհաքաղաքական կենտրոնից նվազելու։ Դրանք երկար գործողություններ են, տնտեսական որոշակի նաև իրավական դաշտի փոփոխություն եւ այլ շուկաների փոփոխություն, սրանք մեկ օրում արվելիք չեն։ Եվ այն բոլոր գործիչները, որ տենց ուղակի գոռում գոչում են, որ այ հենց այսօր պիտի ԵԱՏՄ-ից դուրս գալ կամ հենց այսօր պիտի հապկից դուրս գալ, մեծ հաշվով Հայաստանի նկատմամբ այդպես արչի ծառայություն են անում, որովհետև շատ լավ իմանալով կամ ուղղակի հիմնականում շատ լավ իմանալով, որ դա անհնար է իրականացնել, ուղղակի իշխանությանը դնում են այդպես շատ անհարմար դրության մեջ։ Խելքերը այդքան է, Երիքում այդքան էլ անում են։ Հիմա տեսեք, մենք քանի որ խոսում ենք այն ամենի մասին, որ կատարվում է Հայաստանի շուրջ, հիմա փորձենք այդ ամեն ինչը փորձենք կամ հասկանանք կապ կա թե չկա այն ամենի հետ, ինչ կատարվում է Հայաստանի ներսում։ Հիմա տեսեք, իշխանությունները պնդում են, որ չկա եկեղեցու դեմ պայքար, կա խնդիր առանձին բարձրաստիճան հոգևորականների հետ, ընդ որում իշխանության ոչ առաջին էշելոնները բնականաբար երկրորդ, երրորդ, այսպես գծի մարտիկները հայտարարում են, որ խնդիրը ոչ թե այս կամ այն մարդու արտահայտչած ձևերն են, այս կամ այն միտքը, որը հնչեցվել է, կուսակրոնությունը չի, այլ հիմա Հայաստանում սկսվել է բավական լուրջ պայքար ռուսական ազդեցության գործակալների դեմ եւ ոչ միայն ազդեցության որոշ դեպքերում նաեւ ուղիղ գործակալների դեմ։ Հիմա ըստ ձեզ իշխանության այս փաստարկը համոզիչ է թե ոչ։ Փաստարկի համոզիչ լինելու տեսանկյունից երևի ամենակարևոր եւ կարծում եմ, որ շատ էական գործողությունն իրականացրեց քննչական ծառայությունը եւ անվտանգության ծառայությունը բացահայտելով հնարավոր հեղաշրջման գործողությունը, որևէ մեկի անմեղության կանխարգելը չենք խախտում, որևէ կերպ մեղադրական եզրակացություններ արդեն իսկ չենք անում, բայց որ կարող ենք ունենալ ողջամիտ կասկած, որ այն ինչ գոնե հրապարակային հայտնել է հայտնվել է քննչական գործողությունների արդյունքում խիստ մտահոգիչ են։ Ընդ որում բոլոր նրանք, ովքեր ասում են, դե, այսինքն օրինակ զենքերը օրինական են, իսկ ով ասեց, որ օրինական զենքը չի կրակում կամ օրինական զենքով հեղաշրջում չեն անում, իսկ ով ասեց, որ հեղաշրջում անում են բացառապես անօրինական զենքով, հա, աբսուրդ, հաճախ տրամաբանությունից զուրկ բաներ են ասում, որոնք իսկապես որևէ կերպ չեմ կարողանում ընկալել, որովհետև հաճախ ասում են մարդիկ, որոնց մասին ունեի բավական այդպես կարծիք, որ բավական խելամիտ են։ Սա այն հիմնական թերևս դրա շուրջ տեղի ունեցած այդ բոլոր այսպես ասած բառային պատերազմների եւ միմյանց մեղադրանքների հիմնական կետը սա է։ Եվ հեղաշրջումը ընդհանրապես Հայաստանում ուղղակի որևէ երկրում անշուշտ դա պիտի բացառվի, բայց հատկապես մեր երկրում, որովհետև մենք տեսել ենք 99 թվական, մենք տեսել ենք հոկտեմբերի 27 եւ մենք գիտենք, որ հոկտեմբերի 27-ի մասին եւս եղել են տեղեկություններ եւ դա դրան ուղղակի կամ լուրջ չեն վերաբերել, հա, մենք չենք կարող ասել, որ չեն կանխել, որովհետև չեն ուզել, բայց կամ լուրջ չեն վերաբերել կամ չեն ուզել։ Հիմա սրան եւս լուրջ չվերաբերվելու որևէ իրավունք չունենք։ Այսինքն սա ընդ որում այստեղ
այստեղ վտանգավորությունը նաև նրանում է, որ այն գոնե ինչ որ սցենարի կամ հնարավոր գործողության տեսանկյունից մենք տեսնում ենք կամ ձայնագրությունների տեսան, որոնք չի հերկվել գոնե փաստաբանական խմբի կողմից, այնինչ տեսնում ենք չեր վերաբերելու բացառապես պաշտոնյաներին, չեր վերաբերելու դրանք բոլորը հանրության դեմ ուղղված գործողություններ էին, որը շատ ավելի վտանգավոր է դարձնում, քան օրինակ նույն հոկտեմբերի 27-ի գործը։ Այն ինչ տեղի ունենում եկեղեցի կամ եկեղեցի չասեմ, որովհետև ինստիտուտի դեմ չի, կոնկրետ եկեղեցականների, կոնկրետ հոգևոր որոշ ներկայացուցիչների նկատմամբ, այստեղ մի փոքր կարծում եմ սխալ գործողության եւ իշխանության կողմից, հատկապես վարչապետի, հատկապես բառապաշարը, հատկապես ընտրված այդ մեխանիզմը անընդհատ գրելու, հաստատակամորեն անընդհատ, սա իհարկե հասկանում ենք, որ մարտավարություն է, այսպես ասած ռազմավարական հաղորդակցման տեսանկյունից, բայց կարծում եմ սխալ մարտավարություն է ընտրված, որովհետև այստեղ կան բաներ, որ օրինակ, եթե նույն այդ բառապաշարը ընտրված չլիներ, եթե վարչապետը ընդհանրապես գրած չլիներ այդ ամենի մասին, բայց քննչական գործողությունները ի հայտ բերեին այս բոլոր process-ները, սրանք շատ ավելի գուցե մտահոգված կամ այսինքն շատ ավելի վստահությամբ հանրությունը կընդուներ։ Երբ գրվում է չէր լինի կարծիք, որ դա հրահանգված է։ Սա իրականում շատ մտահոգիչ է նաև Սամվել Կարապետյանի գործի մասով։ Տեսեք, էլի մեկը մյուսից, այսինքն մենք նորից սայլը դրել ենք ձիուց առաջ, ինչը շատ խնդիր է, մեծ խնդիր է այն տեսանկյունից, որ սա կարող է ուղղակի հետո իրավական հետևանք ունենալ։ Ինչու եմ սա պնդում, որ Սամվել Կարապետյանը վստահաբար արդեն իսկ հայտարարվել է, որ գնալու է արբիտրաժ եւ հայց է ներկայացնելու պետության դեմ։ Ահա, այսինքն հասկանալի է, որ ինքը այդպես հեշտությամբ չի պարտվի, հանձնվի։ Ընդ որում իր քաղաքական այդպես հայտարարությունները կամ ոչ քաղաքական կրկին որոշակիորեն այդպես սպառնալի ցոխորտանքները, դատական նիստը, որը դրմփակ էր, ենթադրում եմ, որ էլ ավելի լուրջ փաստարկներ են եղել 2 ամիս կալանավորման համար եւ այլն, բայց ինչու էր սա էլի մտահոգիչ, որովհետև ազգայնացման մասին խոսվել էր առաջինը գործադիրի ղեկավարի կողմից։ Մի բան, որ չպետք է լիներ։ Օրինակ, եթե սա լիներ 2018 թվականին, դատական որևէ մարմին սա կասկածի տակ չէր դնի, որովհետև կասեին դե գիտեք հեղափոխություն է տեղի ունեցել եւ այո ազգայինը եւ իմիջիալոց եթե հիշում եք հենց ազգայնացման եւ հեցի եւ գազի Երևանի այսինքն ամեն ինչի սանիտեկը, որում հիմա սանիտեկը արբիտրաժում է եւ այդ մասով փաստարկները Հայաստանի կողմից շատ ավելի հիմնավոր են։ Այսինքն բոլոր այդ հիմնական խնդրահարույց ռազմավարական օբյեկտները ազգայնացնելու պահանջ կար հենց հեղափոխության ժամանակ։ Այդ ժամանակ դատական process-ը ուրիշ կերպ կգնար։ Հիմա շատ այլ է։ Այսինքն հիմա միանգամից խտրականության հիմքով կարող են հայց ենթադրում եմ հենց այդ հիմքով էլ հայցը ներկայացնելու են եւ այդտեղ է լինելու իրենց պաշտպանական հիմնական գործողությունը ասելու որ գործադիրը իդեմս վարչապետի հրահանգել է եւ այս գործողությունը իրականացվում է հենց ազգային ժողովում օրենքով եւ այլ եւ այլ այսինքն այստեղ կա խտրական մոտեցում որովհետեւ Հիմա եթե հակառակը լիներ, գործը հարուցվեր, ազգայնացման process-ը սկսվեր, վստահ եմ հանրությունը շատ այդպես գրկաբաց դա ընդունելու էր, որովհետև դա իսկապես եղել է հանրության պահանջը, նաև ժամանակին, հետո արդեն վարչապետը ինչ որ բաներ գուցե կգրեր կամ չէր գրի, կարծում եմ շատ կարևոր է ռազմավարական հաղորդակցման տեսանկյունից ուղղակի ավելի քիչ խոսել, ավելի շատ գործել, ինչի մասին արդեն խոսում ենք անընդհատ վաղուց։ Ստեղծվել է իրավիճակ 3 այստեղ մեր հյուրներ Օիդա Գերագույն մարմնի անդամ Հայաստան խմբակցության պատգամավորներից Գեգամ Մանուկյանը նա ասաց, որ այն ամեն ինչ որ տեղի ունենում թե եկեղեցու հետ կապված, հոգևոր սպասավորների հետ կապված այս գործընթացները, թե Սամվել Կարապետյանի հետ կապված, որ այդ ամենը ըստ էության ստալինիզմի վերադարձն է Հայաստան։
Դե շատ է հիմա 37 թվի մասին խոսվում, իրականում շատ անհեթեթ է դա, բայց ես ուզում եմ մի փոքր նաև անդրադառնամ հիբրիդային այդպես տեղեկատվական խնդիրների մասին, որտեղ սա իրականում նաև դրա ներքո պիտի դիտարկենք, երբ անդադ ասվում է, որ այն ինչ եկեղեցու նկատմամբ իրականացվում է, Փաշազադեի հրահանգն է։ Բայց եւ էլի այս մասին խոսում են մարդիկ, որոնք բավական լավ կրթություն ունեն, շատ լավ հասկանում են ինչ է հիբրիդային հարձակումը, շատ լավ հասկանում են տեղեկատվական պատերազմը ինչ է եւ կրկնել այն ինչ իրականում այո Ադրբեջանը շատ ուզում է, ուղղակի այստեղ չեմ կարող արդեն չտեսնել որոշակի միտում։ Այսինքն հասկանալի է, որ Ադրբեջանը շատ լավ ուսումնասիրում է մեր բոլոր զգայուն հատվածները։ Իրենք շատ լավ գիտեին, օրինակ, որ մենք 2018-ից ի վեր պահանջում ենք եւ վաղուց ի վեր արդեն սահմանադրական փոփոխությունների մասին հանձնաժողովը ստեղծված է եւ բերեցին այդ օրակարգը, որպեսզի մեծ հաշվով այդ օրակարգը չեղարկեն եւ այդ օրակարգը ուղղակի օրակարգը որպես այդպեսին տապալեն։ Նույնը անում են հիմա, որովհետև նաև շատ լավ հասկանում են, որ ռուսական ազդեցության այն հիմնական ինստիտուցիոնալ մեխանիզմներից մեկը բանակը կարծես որոշակի ռեֆորմի ենթարկվել է, իրապահ մարմինները, եթե հավատանք, գոնե այնինչ տեսնում ենք, թվում է, թե իսկապես որոշակի այդպես մաքրման process անցել է, եւ այն ինստիտուտը, որը հատկապես ռուսական ազդեցության կամ ազդեցությունից մաքրման process որևէ կերպ դեռևս չի անցել, թերևս որքան էլ ցավալի է մեզ համար, բոլորիս համար, որովհետև մեզ համար այդ պատմական մեր կարևորագույն ինքնության մասն է եկեղեցին, բայց որպես ինստիտուտ մենք չենք դիտարկում հիմա եկեղեցին, որտեղ որևէ մեկը որպես ինստիտուտ չի կպնում եւ չպետք է կպնի եւ դա մեզ համար թույլատրելի չէ, բայց անձինք խնդրահարույց են։ Այստեղ մի փոքր երևի նաև պիտի խոսենք, այսինքն Փաշազադեն այո հատուկ է հիմա հայտարարություն անում եւ հատուկ է այդ հայտարարությունը անում, որպեսզի ուղղակի տապալի ամբողջ այդ process-ը, բայց այստեղ նաև պիտի զգուշավոր լինի իշխանությունը իր բոլոր հայտարարություններում, որովհետեւ դրանք ստեղծում են այն խնդրահարույց տպավորությունը, որ սա ինչ-որ կերպ հրահանգավորված է։ Մի եղեք ինչպես Փաշազադեն, եղեք ինչպես Գայանե Աբրահամյանը, հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, որին այսօր իմ զրուցակիցն էր, ես Լևոն Սարդարյանն եմ, կհանդիպենք արդեն վաղը, նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։